Defense Housing թաղամասում շինարարությանը զուգահեռ իրականացվում են կանաչապատման աշխատանքները։ Թաղամասում ամբողջ շինարարության ընթացքում ներգրավված 3500-ից ավել աշխատողներից 500-ը մշտապես կատարում են բարեկարգման, պուրակային գոտիների ստեղծման աշխատանքները։ Բնակվելու առաջին օրվանից բարեկարգ բակեր և այգիներ ունենալու նպատակով շուրջ 8 հեկտար մակերեսով միջբակային տարածքներում արդեն իսկ ձևավորվում են պուրակներ, կատարվում է ծառատունկ։ Բնակելի համալիրների բակային հատվածներում ամբողջ ծավալով իրականացվում են գոտիավորված տարածքների երեսպատման և լուսավորության անցկացման աշխատանքները։ Հիմնվել է թաղամասի ավելի քան 40 հեկտար մակերեսով կենտրոնական անտառ-պուրակը, առավելապես կազմված եղևնիներից, սոճիներից, սոսիներից, կեճիներից, սակուրաներից ու այլ ծառատեսակներից։ Տնկվել են տասնյակ հազարավոր ծառեր, էկզոտիկ բույսեր ու ծաղկեթփեր։ Defense Housing թաղամասում կառուցվում է Հայաստանի ամենամեծ գունաձայնային և լազերային շատրվանային կոմպլեքսը, որի ջրավազանի բետոնապատման աշխատանքներն ավարտվում են և դեկտեմբերից կմեկնարկեն շատրվանի երեսպատման աշխատանքները։ Տարածքում գործում են գունալուսային 5 շատրվանային կոմպլեքսներ։ Կենտրոնական անտառ-պուրակի երկայնությամբ երկու կողմով կառուցվում են ճեմուղիներ, ինչպես նաև 2500 մետր երկարությամբ առանձնացված հեծանվուղիներ ու վազքուղիներ։ Թաղամասում իրապես ձևավորվում է զով միկրոկլիմայով առանձնահատուկ միջավայր, որն իր ծավալով ունի համաքաղաքային նշանակություն։ Defense Housing։ Այստեղ դու տանն ես։